Ինչո՞ւ բարևեմ ձեզ ամենեն առաջ Հիսուս Քրիստոսի անունով, քանի որ անչափ ուրախ եմ, որ այսօր դեր մեզի կյանք տվեր է, և այո, քիչ առաջ նվեր քույրը ըսաւ, այս է այն օրը, զոր դերն ստեղծեց, իր մոբի ծնձանք, բիդի ծնձանք և ուրախը լանք այսօրվան մեջ. Այսօր նյութ մը բիդ խոսիմ, որ մի քանի դարի առաջ ես շատ չէի ուզեր խոսիլ, քանի որ գամ գուլայի, գամ շատ իմոցիոնալ գլայի, և մարդիկ, որ չէին հասկնար, որ ոչ թե իրենց իմ ըսկացումները սկծեցնեմ, բայց ուղղակի գհիշեի վարգյան ինչ որ գխոսեի, և զարմանալի բան մնե, որ երբ որ թուն գանցնիս նեղությունները, փոթորիկները, վիճակները, գարձես թե գհիշես միշտ, բայց երբ որ դերը քեզ այդ փոթորիկներում մեջ են գանցնե, գհիշես Տերոջը հաղթությունը։ Սո այսօր ոչ թե միան պիտ խոսիմ փոթորիկներում մասին, բայց պիտ խոսիմ Տերոջը զորավոր ցերկը, որ մեզի հիմա որ գարտացինք Սամոսը գքրե Թավիթը, ինքը գիտեր Աստուծո զորությունը, այս արդուկը գարտայի, երբ որ Փողյաթի թեմ կնած ըսաւ, ես կուքամ քեզի Հիսուս, the name of Տերոջը անունով, Տերոջը անունով, թունս ավքու զորությունովդ կու կասքու ամեն ինչ որ ուներ սուրդ գամ ասի գամ անի, բայց ես քեզ կու կամ Տերոջը անունով։ Մենք Տերոջը անունը ունինք, և ուղղակի երբ որ Տերոջը անունը կգանչենք, ինքն է մեզի կպաշտպանե իր անունով, իրենք մեջ կվազենք, և կփրնենք իրեն, կրանցկեն, և գսենք Տեր, քեզի շատ պետք ունիմ այս նեղությանս մեջ։ Այսօր երկ մի եկավ միտքս, և մի մեկ մասը պիտի երգեմ, որ եղբայրս Փոլը ինքը քրեր էր դարիներ առաջ, երբ որ լիբանան էինք մենք, և շատ դեղեր գերթամ, մեկ ենք այդ երգը գերքեն, գսեմ, գիտեք եղբայրս Փոլը քրեր է ասի, և գսե, Հիսուս միայն ամեն բան է, ալֆան և օմեգան ան է, առաջինը ու վերջինը իմ կյանքիս մեջ, փոթորիկներ, երբ որ գուքան, զիս ընելու դառնադաղան, զորավոր փազուկներու մեջ գնդ քրգեզիս։ Միան աչաբը գուզեմ երգել, քանի որ շատ քեզ երգ մնե, այո, որ միան ինքն է մեր նյութը, միան ինքն է մեր սրդին ուրախությունը, և նույն ադեն, երբ որ փոթորիկները գուքան, այո, փոթորիկները գուքան, գվազենք Տերոջի և գնդ քրգեմ ես։ Ինձ սարմանալ գսեմ բարեկամներուս գսեմ, որ Տերոջ մեզ խնդրեցեք, որ ձեզ բռնե այս վիճակի մեջ, որ գանցնիս կոր, այո, ինչպես որ գերտաս, և ընկերուհիմը, որ շատ կտեսնես, որ անչափ վիճակներու մեջ եք, ուզես ինքը այսպես ընդգրկել, և ասել, որ ես հոս եմ, Տերը ադգե ավելի մեզի իր զորությունովը բռնե այսօր։ Երբ որ մի քանի տարի առաջ 2016-ին ընկերուհիմը ծանոթացել էի Հոլֆուդի մեջ, ստորմը, հոս Բեթեն Ռուժի մեջ, և ինքը Սևամոր տիգին մներ, և իրեն հոն ծանոթացա, ինչպես այսկրիմ կացի, որ բիդարնեմ, այն ադեն այսկրիմի անգյուն մգար Հոլֆուդի մեջը, և եդևի աշխատոն ալ Սևամորդեր, դեսա, որ այնպես ավոր դխոսին իրարու էդ երկու քույրերու բես, և կիցա, որ Տերոջը զավակներ են, ես ալ իրենց միացա, իրենց խոսակցության մեջ, վերջը դարձավ ինձի ըսաւ, որ գիտես, գուզես ըսաւ ինձի քու տելեֆոնի թիվը տալ, ես ըսաւ միշտ մարդոց համարներ կգրգեմ տելեֆոնով, և շատ ուրախացա, քանի որ ամենին ուրախությունս է մարդոց գամ համարներ տալ, գամ համարներ կգրգել, գամ քաչալերել Տերոջը խոսքով, ասի որ ինչու չէ, դվի իրեն, ուրեմն ես կսավ ինձի, և մինչև հիմա գնե ասիգա, և իրեն այս չապ տարի է թի չեմ դեսաց նորեն, օրմը չեղա, որ նորեն արիտ ունենանք, որ իրարու միանքանք, բայց ան միակ ժամանակը դվի իրեն թիվս, և ես կսավ ինձի համարներ վրգել, և ասիգա 2015-ին, ուրեմն մի քանի շապատ անգամը համար մգարնեմ իր մեր, և դեր այնպես կկաչալեր էր ինձի, որդև Տերոջը խոսքը մեզի այդ օրվան մանանան է, գերագուրն է այդ օրվան։ Այդ օրը
Ինձի համար մի եկավ փետրվար 2016-ին, շատ հստակորեն գիշեմ, եկավ եւ այս էր համարը։ Ուրեմն այս համարը քիչ առաջ մանյակուրն ալ ինձի համար մը գսեր գոր, որ իրեն գզարմացնե դամ գուզե ադոր մասին ավելի խորիր, ես անանանք եղավ։ Արի այս համարը եւ սկսա խորիր, որ դերը արդյոք ինձի ինչ գսե։ Եվ այս համարը Եսայա 43-րդ գլուխ 18-րդ համարն է, գսե։ Առաջվանները մի իշեք, հին պաները մի կերնիտ մի պերեք։ Ահա 19-րդ համար, ահա ես նոր պամը բիդի ընեմ, որ հիմա բիդի հայտնվի, մի թես զանիգա բիդի չի կիտնակ, ես անաբադի մեջ ալ ճամպա ու անչրթի երգրի մեջ կեդեր բիդի թնեմ։ Եվ աս սորավոր համար, երբ որ եկավ, սկսա ասել դերոչը, որ դեր, այո կիտեմ, որ թուն նոր պաներ գնես, բայց ես միշտ իմ անցյալի մասին գպատմեմ, որ դեր ինչեր էր, այո ինձի պրգեց, այո դեր իմ վկայությունս կուտամ, եմ միշտ կուզեմ խոսիլ մեծ մամաներուս, մեծ բամաներուս և ձնող կիս մասին, որ ինձի ծանեցին դերոչը խոսկը և վերջնալ 1982-ին, երբ որ բիդի մերնեինք պաղնիքի մեջ լիպանան, ադիկա իմ վկայությանս մեկ մասի եղա, որ դեր ինձի այդ համարը դվավ Եսայա 43, երբ չրերնացնիս ես կեզ երբ իդլամ, այս համարը ինձի զարմացուց, որ հիները մի շեր, ես նոր պամմը բիդի ընեմ։ Ուրեմն դերոչը այդ համարը հարցուցի դերոչը, մի քանի որ խորեցա ադոր մասին, վերջը լման մորցա։ Ուրեմն օգոստոսին մեջ, երբ որ կրետ է 6 ամիս վերջ, արդյումը արդնցանք, մեկ օր առաջ արդեն մեր դնորենուհին տելեֆոնը ներեր, որ թբրոցները պետք է քոցենք, քանի որ մեր ուսուցչուհիներն շատերը անձրևները սկսեր էր և մեզ մեր 15 վարգյան հերու սկսեր էր իրենց շտուներ ու չուրեր մտնել, բայց շատ քիչ չուրեր, բայց ասին, որ քոցենք թերին, ասին, որ քոցենք թբրոցները, քանի որ թբրոցը, որովհետև ուսուցչուհիները քիչ մնեղություն և աշակերտներն ալ շատ էր, թբրոց պիտի չի գնան, քալ որ դուները չուր մտեր է, բայց քիչ մը։ Շապատ արդու երբ որ մենք արդնցանք, ժամը 7-ին մեր դղան բենջմինը, որ հիմա ինքն է administrator թբրոցին, տելեֆոն էր արդերին և դղաս շապատ արդուները, այո, ինք այն ադեն բատվելին չեր մերի գացին, ուրեմն շապատ արդուները շատ զարմացանք, որ 7-ին տելեֆոն գնե, տելեֆոնը արդերին, ըսա, որ դեդի չուրերը մեր ճամպուն մինչև մեր թուրերուն արջևն է, մեր ճամպան կետ եղերը, այս կոմը, ոչ եկեղեցին կոմը, մեր դունին մյուս կոմը։ Ելանք առաք մը և թերին, բենջմին և կրբին պեսաս երեկ մեկ թրակ նստեցան և կացին դեղմը, որ մարդիկ իրենց ավազի դոբրակներ դան, իրենք պիտ լեցնեն և անոք պիտ պերեն, ուրեմն թուրերն արջե պիտ թնենք, որ չուրերը ներ չիկան, anyways, 4 ժամ ադանք վիճակով ես, Լիսան և Ջենիֆերն ալ մեր դուներում մեջը, սկսանք պաները սոֆաներուն վրա տնել, շուրերը սկսան մտնել ներս մեր դուները, բայց շատ քիչ գուկարգոր, ես ալ գյանքիս մեջ երբեք ջրհեղեղի չեմ անցած, երբեք մի ալսեր ենք նոյի դաբանին մասին և գլսենք այո երգրի աշխարի մյուս կողմերը, երբ որ ջրհեղեղներ գլան, բայց չի տպնար մեզի, երբ որ հոն սիրելի չունիս, երբ որ չես ճանչնար անցերը, այո քիչ մը տելևիզիոնին վրան լուրերը քիչ մը քեզի գաստեն, բայց երբ որ ջրերը գսկսին քու դունդ քալ, գսկսիս ըսկալ մյուսներուն հետ, բայց սկսանք մեր պաները, սեղանները բարձրեր, անգողինը բարձրե, սոֆաները բարձրեն, սկսանք վրան հավաքել պաները, վերջի տեսա, որ Ալիսան բադոհանեն, երբ որ դուրս դերթամ գնային, որ ինչպես ջրերու մեջ կկալենք, բոտեր հակերենք, գնային, որ ջրերը դուրսը տրացիները բոլորը դուրսը ջրերուն մեջ, դեսա Ալիսան հարսես, բադոհանին հոն նստեր է, բայց եթե վալիս մը գա, ասի որ փակերը իր, ասա որ ես պատրաստ եմ, որ եթե դունը պետք է ցկենք, աման ասի լավ որ քեզ դեսա, եթե գա, սկսա այս անգամ կարևոր բաներում բայսակներու մեջ տնել։ Ուրեմն ասոնք պատահեցավ 3-4 ժամ, վերջ ժամը մեկի ադենները, երբ որ ջրերը սկսան կրետե 2 ֆիթ անչափ ջուրեր, այս անգամ սկսավ շաուրին մեջ են,
Փաղմիկներում մեջ են ճյուրերը թուրս կուկագոր, որ հետ չէի դեսած, Թերին վերջը պատճադրեց ինձ, որ երբ որ ճյուրերը եկան անձրևները, եւ անշապ զորավոր անձրև եկավ, սկսավ դագի ճյուրերը թուրս ելել, խառնվեցավ ճյուրերը, ալմակուր ճյուրեր չեր մեր դունի մեջի ճյուրերը, եւ սկսավ բարձրանալ շատ արագ։ Արագը Թերին եւ Բենջամինը Ալիսան Պոլորը սկսան քալել թե եկեղեցին երկրորդ հարկը, բզիկները եւ թոնիկները սանադին 5 հատ էին, Պոլորը վեր ելան եւ ավալիզներով փաներով, բայց անշապ հստակ դեսա, որ փոթորի եկավ եւ շատ արագ մեզ դակնու վրա արա։ Երբ որ Հիսուսի պատմությունը գտարտամ, որ շատ կսիրեմ այս պատմությունը, Մատթէոս 14-րդ գլուխ, եւ դիերտամ 21-րդ համարը։ Եվ գսե, ինքը Հիսուս հոս գերագրեց հազարներ, եւ վերջը շուտ մը աշակերտները արդորցուց, ըսաւ իրենց որ շուտ նավի ելեք։ Չսաւ որ դուք հոս կեցեք փոթորիկ միդելլա, հիմա ցեզի միտ հարցնեմ, Հիսուս գիտեր, որ փոթորիկ միդելլա Գալիլեա ձովուն մեջ մի քանի ժամ են։ Աշուշտ է, այո։ Ասկիստեն գիտե, վերջի գիտե, ամեն բան գիտե դերը։ Բայց ինքը արդորցուց իր աշակերտները, որ նավը մտնեն եւ իր մեջ առաջ անցի գոմ անցին։ Գրգեց իրենք նավը, ասաց, որ քաչեք այդ ձովուն վրա, որ ինքը գիտե, որ հոն փոթորիկ միդելլա։ Ուրեմն մարդիկ, որ մեզի վերջը ասին, որ արդյոք Բեթելուժը, քանի որ 100,000 դուներ ճյուրին դակացին, չորսուգես ֆիթ մեր դունին ասպադերը մինչև դեղմը ճյուրը պարձրացար, այո, նգարները գրցանք ազատել, և շատ պանել, որ դեր զարմանալի օրեն օգնեց, որ մեր անգողինին վրան, երբ որ պարձր պանել թրերեի, Անոնց վրան գիտարը ստրել էի, որ ես մզիկներում մյուզիկ կնեի 3-4-5 տարեկանիներուն, եւ այդ գիտարս իրեն գիտարին քեյսը լման թրչած, գիտարս պամ մչեր եղած։ Բայց անոր վրան ալ մեծ բաբայիս եւ մեծ մամայիս քորկը պատտեր էի եւ վրան թրել էի, անալ պամ մչերավ։ Համարները պամ մչերան, նգարները պամ մչերան, բայց մնացած բոլոր ամեն ասմեր գահկարասիները նոր եղավ այդ պանեն վերջ։ Մեկ 8 ամիս վերջը, երբ որ երկ դուն մտանք, ամեն պան պետք է, որ նոր կնեինք, բայց գխորիք, որ ո, նոր պաներ միտ կնենք, ինչ որ ախությունով կացինք ստոր, ոչ, ինչ ժաներ սիրդերով, որ մտածիս պես արդեն դեսա մեր առաջվա անգողինը նույն դեղը գեցեր է, ինչ ուր դեղ են, որ կներ էինք, և չուզեցին այլ, նույնիսկ չուզեցին նույն դեսակ պաներ կնել։ Փորձեցի, որ լման դարբեր համոզեմ ամուսինիս, որ այս անգամ լման դարբեր բաներ կնենք, բայց դերոջ զարմանալի քիդությունը, քիդեր, որ ինքը հոն փոթորիկ պիտելա, բայց ուզեց, որ իր աշակերտներուն ցցնե, որ ինքը փոթորիկին վրան դեր է, ինքը նեղություններու մեջ դեր է, ինքը այդ ձովը ինչ որ գուզեր թողնար Հիսուսի մեկ խոսքով, երբ որ ասավ Հիսուս, «Քաչ եղեք, ես եմ, մի վախնաք», այդ է, որ մեր փոթորիկներում մեջ գուզենք լսել դերոջը ցայնը։ Քանի որ այդ օրը զարմանալի օր մներ, իր գունը բարգեցանք վերը, եւ ամուսինիս ծնողը, որ մեզ մեջ երկու տուն վար էին, 86 տարեկան, անոնքալ իրեն մեր թորնիկը, մեր դղան, մեր պեսան եւ Թերին նեֆյուն, որ դոկտոր է հիմա, հոսեր, երեքը մեկ կացին, որ զիրենք հանեն դունեն, եւ պամմը չգրցան հանել մի աշուպ գիրկը իմ մադրին լոյիս, եւ ծերկը եւ ռոբ մը իրեն հակցուցին, որ հակուստին վրան, որ չուրերում մեջ են պիտանին իրեն, բայց կրգեց իրեն իր թորնիկը, Մեսնալ տոնիկ իմ դրաս եւ փեսած աղբանոցի մեջ, որ գտնես աղբանոցը ջամփան, ադոր մեջ իմ ամսինիս հայրը ծրին, որբեսի զինքը ճուրերուն մեջ են, թեպի վեր դանին եկեղեցին աբահովության մեջ, եւ զարմանալի բան մի եղավ մեր ցանկի մեջ, որ երբ որ հիմա գխորիմ ադոր մասին, եւ շատ այո նորեն գիշեմ, նորեն
Երբ որ ցուրս գնա իմ parking lot-ը գարձես, դե ձով մներ իմ tourist tours-ը, ձով մը եւ ճյուրերը որ գուքան բարձներուն կամ անդաներուն մեջ են, վերջը լսեցինք որ մեջ ինչեր գնարը լալ, բայց լավ որ ես չէի դերանա դեն, քանի որ քացի եկար, քացի եկա քանի անգամ ճյուրերուն մեջ են, եւ դարի փերի փաներ դարի, կարեւոր փաներ դարի, դղաշալ վազելով մեր սուրքիրկը, որ միասին կգարչայինք իրենց բզդիկության մինչև 16 տարեկան, այդ սուրքիրկը բերավ, մամա ասավ, ասիկա հոն սեղանին վրան, ասի որ դղաշ տենքի որ իշեցիր, որ դեմ անչապ պանի մեջ կլաս, որ այդ ադեն, պայց պոլոր ադենը դերո չգանչեցինք, որ դեր չենք գիտեր ինչ կբադայիգոր, ինչ կբադայիգոր, պայց թունես մեզի հետ ես դեր, Մարդիկ որ ասին, օ, մետրոյի մեջ գալ է, սխալներ եղավ, գալ է մարդիկ, ասված բաջեց այնտեղի ժողովուրդը, մենք ալ մեջը, ասի որ դերը ինքը ասավ աշակերտներուն, որ նավը մտեք եւ մյուս կողմ անցեք։ Աշակերտները հոստեղը մեղք մչի կորձեցին, որ ասված իրենց ասավ, որ նավը մտեք, ցեզի փոթորիկի մեջ պիտնեմ եւ ցեզի հիմա ես ադիգա նոյի պատմությունը այո այնադեն ասված արիտ տվավ մարդոց եւ այդ դարիները որ նոյը շինեց իր դաբանը, բայց շատ անգամ փոթորիկները գուքան մեզի, քանի որ ասված կղրգե իր անձրևները թե արթաներուն վրա եւ թե մեղավորներուն վրա, եւ դեղեր գաբրինք որ գբադային այսպես բաներ եւ հյուրիքեններ եւ անձրևներ, եւ քանի անգամ սորի ասկե վերջ, ասկե անգե վերջ, քանի անգամ բադայեցավ այսպես բաներ, եւ դերը մեզի մեջ են անցուց, այո վախերը կուքան, բայց դերո չխոսքը հոստեղը, երբ որ դերը քնած առանցին գերբով գսելերան վրան, որ աղոտ գնե, փոլորին գրգեց, քանի որ ինք ուզերգոր, որ մինագը առանցին լերը ելե եւ աղոտ, նույնիսկ Հակոբոսի եւ Հովաննեսի եւ Պետրոսի իրենը չի դարավ, քանի որ դեղեր գուքած կյանքիտ մեջ, որ մի անչուն եւ դերը, մի անչուն եւ դերը, եւ այդ երեք շաբաթ վերջը, այո հիմա բատմությունը շատ երկար է, քանի որ եկան նավեր գիրագի արավոտ մեզ, որբեսի դանին դեղեր, որ չուր չի գա, քաղաքին գեսը չուրեր ու դակ, մյուս կեսը պամ մը չի գար, շատ զարմանալի, երբ որ եկան նավերը ժամի 7-ին արդվան եւ ամենի իչանք վար, որ երեք նավեր եկեր են մեզ վիտանին, եւ թբրոցին մեջնալ երկրորդ հարգը փոլոր մեր թրացիները, փոլորը սեմ նեգալը 200 հոգեն ավելի, որ գաբրին հոսլետ ծունդուներ, փոլորը հոն պաչինք իրենց երկրորդ հարգը թբրոցին, եւ մեր նավերը երբ որ մեզ դարին աբահով դեղ, անանք դեղ մը դարին մեզի, որ ես ալ ուզեցի, որ իմ աղջիկիս նավում մեջ լամ, որ դեմ աղջիկիս ամենեն բսիկ աղջիկը նոյեմին, որ մամայի համար է իր անունը, հինգ ամսվայ էր, ասի թերին, որ թուն ծնողքիդ հետ կնա նավով մը, ես կսպասեմ Քրբին եւ Ջենիֆերին նավում մեջ կուզեմ լալ երեք թոնիկները, քանի Բենջամինի Ալիսային հետ կնաց իրենց երկու դղակներով, ես ալ մտա իրենց նավը, եւ երբ որ նավը մտան, եւ երբ որ իչանք վար եւ եկեցին ճյուրերու մեջ, եւ ճյուրերը քոցեր, պեսայիս ասի որ Քրբի անցյալ շաբաթ ներսը դերը կբաշտեինք, ինչ եղավ, ասա որ մամ ներսը ասա փոլոր նստարանները արդեն ճյուրերու մեջ գերտան գուքան, որ ամեն բան քեդինեն ելերը զորավոր ճյուրերը, ճիշտ այսպես սկացինք, որ վախերու մեջ եւ ներողություն եք մանգան, երբ որ Հիսուս դեսավ զիրենք, քանի որ Հիսուս զիրենք դեսավ, գսե որ նավը եկա մինչեր ձովուն մեջտեղը, բայց Հիսուս ճյուրերուն վրա են քալելով, նույնիսկ փոթորիկին վրա են քալելով, եկավ Հիսուս դեպի իրենց, եւ երբ որ չորրորդ պահուն գսե, այսօր նայեցա երեքեն վեցի արդվա մթության մեջ, անոր համար խորեցան որ ոգի մնե իրենց դեպի գուքա, եւ Հիսուս խոսեցավ անոնց եւ ասավ, քաչ եղեք, ես եմ, մի վախնա, մի վախնա, փոթորիկի մեջնեք, բայց ես կեմ, հոսեմ, մի վախնա։ Ուրեմն այդ քիշեր, երբ որ մենք Տերին եւ դղաս եւ փեսաս քացին օտագայան եւ օտոներ վարձեցին, թեպի Միսիսիպի քացինք, որ հոթել մգենանք, որ հոս հոթելները փոլոր լեցված
Մարդիկ բոլոր լաբիներում մեջը մենք ալ հերու դեղ կացինք, որ կտնենք սենյակներ, ամենս միասին, երբ որ օթոները մտանք, ես օթոին մեջն է, երկու օթո, մեկադը պեսաս կկշեր, մեր օթոն մեր դղան կկշեր, դղուսքովը իրե մեծ մաման, թերին մաման նստեր էր, երբ որ օթո մտանք, թելեֆոնս որ չարջ ըրերեի, գեսորեն վերջի, երբ որ չոր դեղ մկացինք, թելեֆոնս տիկ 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 ժամը 11 ու գես 12-ի ադեն օթոին մեջը, ես թերին հետ ամենեն եդև նստեր եմ, թորնիկներս, հարցս, բոլորս մեր օթոն, մյուս օթոն, թելեֆոնիս նայեցա, ասի արդյոք ով հիմա ինձի աշջամուն տեքստ կգրգեգոր, նույն համարը, նույն դիգինը գրգեց ինձի, Եսայա 43:18, որովհետև հիմա որ փուշ-փուշ կլամ, ամին լակեֆոր գիհիշեմ, որ դերը ինչպես փամ գուդա քեզի, գպադրաստե քեզի, բայց լման չես տեսներ, լման չես տեսներ համարը, հիմա Հիսուս իրենց ըսավ, ես եմ, մի վախնակ, կաչ եղեք, բայց լսեցին Հիսուսից այնը, բայց դեր իրար անցեր են նավուն մեջը, բայց ճիշտ այդպես, երբ որ այս համարը եկավ, առաջինները մի հիշեք, և հին բաները միտքենի մի բերեք, ահա ես նոր փամը պիտի ունեմ, և գնամ ասել, որ զարմանալի օրեն նստած տեղս, որ սկսա այսպես խորիլ և ասի, որ դեր, վաո, չուն փամը գնես կոր, որ ես չեմ հասկանար, դուներնիս, եկեղեցին, դպրոցը, բոլոր բարեկամներ, ամենս, որ մեր բաները, մեր ցերկերով, օգնություններով անշուշտ, լեցու մարդիկ եկան, երգրի մյուս կողմերեն, Նյու Յորքեն նույնիսկ եկան եկեղեցի եմը, որ մեզի օգնեն, որ մեր բաները թափենք, եկան, որ օգնեն, որ թափենք, և երբ որ գթափենք, երեք շաբաթ, այդ վիճակին մեջը, կարծես թե ես թերչուրերուն մեջն եմ, քանի որ լման չես հասկանար ամեն բան, չես հասկանար դերը ինչ կնե, բայց միայն գիտես, որ դեմ ունինք, հավադարիմ եղերը, մինչև այսօր, այսօր հավադարին բիդլա և մինչև հավիտյան, գնանք իրեն վստահիլ լման։ Երբ որ դունիս մեջը, այո, շատ բաներ թափվիլները ես չէի գնար, գդրեցին սոֆաները, որտեղ բոլոր ջուրերու մեջ ձանրացերը չէին գնար թուրսանել, բայց ամենը դժվարը, որ մենք հիմա անանք դու մնենք, որ ճիշտ աղջիկիս դունին փագած է, ուրեմն աչափ մեջ չէ մեր հիրանոց և խոհանոց և բոլորը միասին կտեսնես, գայներեի խոհանոցին մեջը, ցերկերս այսպես, գտիդեի երբ որ պիանոս, որ միան դերոջը համար կործածեցի, քանի դարի, թորնիկներուն հետ ալ երգեցինք, ես չամուսնացած կներեի, բաբաս դեդիս Կալիֆորնիայեն և եղբայրս դենին, որ հիմա երգուկն ալ երգինքնեմ, պերին ինձի մինչև հոս այդ բանը պիանոն, և երբ որ պիանոս կբիվի դեսան, որ պիտի չի գնան դուրս հանել քաշելով, իմ աչկերուս առջև մեծ մուրճ մահանեցին, որ կյանքիս մեջ չեմ տեսած, այսպես մեծ, և սկսան պիանոյիս զաննել, որ գդրեն պիանոն, և գրնայի դուրս ելեն, բայց ասի, որ նո, պիտի տեսնեմ, որ ինչ պիտի ունեն, և երբ որ կգդրեին, ներեցեք ինձի, քանի որ բաներ կան, որ երբ որ գխոսիմ ճիշտ հոնեմ, դերոջը ներկայությունը թե աշչապ մոտ չէի սկացած կյանքիս մեջ, ուղղակի գիտեի, որ դերը քովս կայնեցավ ճիշտ խոհանոցիս մեջ, և ես գիտեմ, որ միտքես սկսեմ, որ եթե թանամ, դերը պիտի տեսնեմ, քովս կայներ է, ուրեմն սկսա իրեն արդեն կխոսեի, որ իրեն սկսա ասել, որ դեր, անգլերենով ասի, is this okay with you? Ասիկա ասի, քեզի okay է, որ պիանոս իմ աչկիս առջևը կգոդր դենգոր, և ծայն չրավ դերը, բայց գիտեմ, որ քովս է, վերջը ասի իրեմ, որ դեր, եթե քեզի համար okay է, ինձի համար okay չէ, հիմա քեզի գսեմ, որ դեր ասի, ես հիմա պիտի մեռնիմ, երբ որ այսպես ասի դերոջը, ճիշտ այդ վարգանին պիանոյն եդևը ինգավ, և մեջի այդ բաները, որ եղբայրներուս հետ կփանայինք, գնայինք, որ մեկ զաննեն է ինչ կլագոր մեջը, այդ պզդիկ բաները, ջերմակի բանալիները կամ ինչ որ են, ադոնք ելավ աչքիս առջև,
Մեկին դեսա որ գեցերեմ, պիտի մեռնիմ, բայց պամ մնե որ դեղ, I mean like պամ մնե, պանին համար, բարս պամ մնե, մեկը շիներ է, մեկ կորձածեր են, հինչեր է, չուրերու մեջ մտեր է, եվ իմ ագգդրեն գոր պիտի թապեն, եվ ես կխորիմ գոր որ պիտի մեռնիմ. Այդ վարգյանին դերը մեկ են կարձես վրաս իր խաղաղությունը պչեց. Ուղագի ըսկացի որ մեկ են խաղաղություն մի եկա վրաս, ըսի որ վաո, ես ասոր համար պիտի մեռնիմ, կյանքի մեջ ինչ դժվար բաներ գուքան որ ինչ դժվար, բայց դերը երբ որ COVID կգայնի եւ քեզի գսե որ մի վախնար, ես եմ քաջ եղիր. Այդ դերոջ խաղաղությունը այնպես եկավ սրդիս մեջ, մի քանի երկվարգյանի մեջ, ասի որ ինչ կուզեն թողնեն, ես ներս կացի, սկսա այս անգամ բուքեյս մեր մեծ քիրքերու բուքեյս ունենք սենյակին մեջ, որ իմ քիրքերը սոնեն, թերին իր օֆիսը ունի իր քիրքերուն, ես ալ անի ունիմ, սկսա աղջիկմը որ ինձի գոքներսի թապե, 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 եւ գնային որ քիրքերուն դարիներու իմ հին հին բաներ բահերեմ, լիփանանեմ պերերեմ, իմ հիշադակներս եւ գթապեմ որ թապե, թապե, այդ համարը ինձի համար էր, որ բաներ դամ որ մի նայիր անոնց, ես նոր բան մգնեմ գոր, դեր նոր բան մգներ գոր մեր կյանքի մեջ, եւ վերջը դեսանք անիգա լման նգարը, եւ նույն ադեն երբ որ ներս մտանք տունը, թերին էդ երբ որ կացինք եմ նոր պիանոմը, իրենք ասին որ մարդիկը պիանոյի դեղը հիմա ասիկա ունինք, հիմա ասիկա ասանք կնե, հիմա ասիկա ասի որ ես կիդեմ ինչ կպնդրեմ գոր, եվ կրետ է նույն դեսակ, եվ ամենե աժաններներ են, կանի որ ես կները 30 դարի առաջ այդ պիանոն, անիկա կդաջի սպես նստա եվ սկսա նվակել, Տերինը ասի որ ասի գուզեմ, ճիշտ այս պիանոն։ Իրենք զարմացան որ ասի չէ, ես ասի գուզեմ։ Դերը ամեն բան յետ դվավ մեզի, այո, քանի որ ինքս է Ֆիլիպեցիս 4:19-ը։ Եվ մեր Աստվածը մեր ամեն բիդույքը պիտի լեցնի։ Քանի որ քո կյանքի մեջ եթե պետք էր կամ որ թուն քիդես, թուն քիդես, դերը պիտի լեցնի, եթե իր կամքին համացայն թուն ադոնք իրեն գերտաս, եւ գսես որ դեր թուն քիդես որ այսօր պետք ունիմ աս զավագիս դպրոցականը, այս օրվան ջաշը, այս օրվան ամուսինիս քորձը, անշատ նյութեր դան հիմա որ գուքան ամեն գոմեն, մարդիկ քորձ կփնտրեն, քորձ չի գա, ուրիշներն էլ քորձ կնան աշխատիլ, եւ գուզեն դունը նստիլ որ ամերգայի մեջ կառավարությունը իրենց ավելի գուտա, իրենց աշխատած են, գզարմանամ ես աս աշխարի վիճակին, բայց մենք դերոջ խոսքին գնայինք, դերը գսե որ թուն կյանքի մեջ բիդույքները դերը պիտի լեցնե, իր emotional, physical, mental, մտային եւ spiritual ամեն մեր պետք էր դերը գլեցնե, եւ վերջնալ Պետրոսը գիտենք ինչպես ելավ եւ նավեն քալեց գսե, Պետրոսն էլ քալեց այդ ձովում վրան, բայց քանի որ չորս կողմը նայեցա, աչկերը Հիսուսի վրա են վերցուց, ուղագի սկսավ ընգղմիլ, բայց դերոջը ցերկը շուտով, քանի որ դերը հետ չի գործընչուց Պետրոսը այդ փոթորիկին մեջը, այդպես դերը զինքը վեր հանեց եւ նավը մտան, եւ գսե խաղաղություն եղավ, խաղաղություն եղավ, քանի որ դերը զիրենք մեջ են անցուց այդ վիճակներում, որպեսի գիտնան որ դերը երբ որ մեզի հետ է, դերոջը խոսքի երբ որ մեզի գսե քաչ եղեք, ես եմ մի վատնակ, այն ադեն խաղաղություն կունենանք, այո, աշխարի մեջ երբ որ սկսինք նայլ մեր չորս կողմը, վիճակներ որ գլան, մենք երբ որ մեր աչկերը դերոջ վրա են գվերցնենք, գսկսինք ընգամիր, բայց դերը իր աչկերը մեր վրա են երբեք չի վերցնել, երբ որ Պետրոս կանչեց դերոջը եւ ասավ, դեր առաջիսավ, դեր եթե թուն ես հրաման դուր որ կամ, բայց երբ որ սկսավ ընգղմիլ, ասավ դեր ազադեզիս, դեր ազադեզիս, շատ կսիրեմ անիկա, նորեն կանչեց դերոջը, չսավ որ ես փորձեմ ազադիլ աշչուրերում մեջ են, ես չգնորս եմ, ես կիդեմ, ես ասանգ եմ, Պետրոսը ասավ դեր ազադեզիս, դերոջը կնաց, եվ երբ որ դերը այդ համարի ինձի լման պացադրեց որ այո, անսյալը մորցիր, բաներ որ արեն եմ կու կյանքիդ մեջ, այո, անոնք պետք է պատմենք, քանի որ մեր վկայությունը
ուրիշներուն գոքնե, որբեսի դեսնեն ինչպես աստված մու ունինք, մեզի գպերե, ինչպես Հիսուս մու ունինք, մեզ գպրգե, և իր արունով է, որ զորություն ունինք, արունի մեջ Հիսուսի զորություն գա, և սադանային չեմ մեր ծայնով, մեր խոսկերով չէ, որ սադանա գվրնդենք, հավագսենք, որ եդիս կնա սադանա, քանի որ Հիսուս է, որ իրեն վրա հաղթություն բերավ, և այդ վիճակներեն երբ որ գանցնեի, մեկ բան մնալ, որ գուզեմ անով վերջացնել, բադահեցավ, անալ, դուն մը ունեինք, որ մեր աղջիկը և ամուսինը շինել դվերեինք, որ մեզ մեր 10 վայրկյան հերու պիտի ապրին, և վերջ ուզեցին հոս գալ, մեր դունը իրենց տվինք, սա դե պատմությունը, այդ դունը թերին, որ շատ բաներ գքնե, գձախե շատ թյուրությամբ, այդ դունը չեր ձախվեր, և երբ որ դղաս և պեսաս, Միսիսիպիեն մինչև գուկային հոսկսեի, որ թուք կաղեպի և հեսուսվան եք, կանի որ գերտային նայելու, որ չուրերը որ չապ իչեր են, ինչ եղերը կաղաքի մեջ, և այդ օրերը, և որ եգան և սին, մեզի տեքստերին ավելի ճիշտը, այդ դունը, որ կետիմը կովներ, կետմը որ, կետ չէ, լեյքմը որ մարդը շիներ է, պորեր էին և լեկեր և դուներ շիներ էին անոր չորս կոմը, այդ դունը, իր կովի դուները, այո, չուրմը դեր էր, պամմը չեր եղաց, պոլորս մեկ, դասնը մեկ հոգի այդ դունին մեջ ապրեցանք 8 ամիս, և վերջ երբ որ ելանք այդ դունեն, մի քանի շապատվան մեջ ծախվեցավ դունը, դերը ադի նույնիս ժամանակը դերոչը զարմանալի, բայց երբ որ չուրերեն գանցնեին, Թենեսի են եգան խումպը, որ իրենք restoration գնեն, այո գբարբեն, գմաքրեն, վերջը գսկսին շինել, այդ մեծը ֆորմանը ինձի նայեցավ, մենք տուներում մեջ ենք, գբարբենք, գտապենք, ինձի հիսավ, որ ճազմեն, ես հիսավ լման դեղ մու ունիմ, գահկարասիներով լեցուն, կոցերեմ, պահերեմ, քեզի պիտի դամ այդ բոլորը, ես ալ իրեն դարձա իմ վիճակիս մեջ, ասի որ չէ, շատ շնորհակալ եմ, thank you very much, չեմ կիդեր ինչ կխոսիմ գոր, բայց ասի որ that's okay, thank you, կիդեմ գոր ուրիշներ ալ պետք ունին, վնաս շներ դերը մեզի պիտ հայտայտե, ելա որ հաջորդ օրը չէ, երկու օր վերջը, մեր դունին մեջ որ կացեր էին, ցայն մը գա ներսը, կացի որ հիրանոցին մեջ արդեն եկեր է կամյոնը և գփերեն գոր, մեկ ինձի մտիկ չերած, թերին սեր է, որ այո, պետք ունին պերեք, և հոն աթորմը գար, հին դեսակ աթորմը, որ այսպես շատ կեղեցիկ, բայց ոտկերը դալ վեր գտնես կնստիս, անիգա երբ որ թրին բադուհանինքովը, և վրան բոլոր ծաղիկներ, և հիմա իմ նչասենյակիս մեջն է ադաթորը, այո, նոր չեր, կորձացված, բայց շատ կեղեցիկ, հոն երբ որ գնստեի արդուները ժամը 4-ին, որ դերը գարտնցներ ինձի, ամեն արդու դերոջը խոսքը հոն գնստեի, և երբ որ թուրսը գնայի, ուղագի ասոբիկ վերջացնեմ, ուղագի դերը իմ հովիվս է, ես պանիմը գարոդություն պիտի չունենամ, զիս խոդավետ արոդներում մեջ կբարգեցնե, հանդար չուրերունքով, թուրս գնայի և գսեի, որ դեր Իսուս թուն, հանդար չուրերունքով ինձի գարաչնորդե, և այս մեկ դողը, որ շատ անգամ գսենք ասիկա կոց, բայց այս մեկ դողը շատ զարմանալի է, գսե որ, գուզեմ գարտալ, հոգիս գնորոք է, երորդ համարը գսե, այո դերզիս դեղեր գպերե, հանդար չուրերունքով գպերեզիս, ինձի գարաչնորդե, և հոգիս գնորոք է, դերը նորոքեց զիս մարմտկով, մարնով, խորութներս, սիրդս, ամեն պան իր խոսկով զիս հոն նստելով նորոքեցիս, պարկ կուդամ դերոչը այսօր պոտորիկներում մեջ են անցանք, բայց դերոչը զորությունը դեսանք մեջը, և նույն դերը այսօր ցեզի գսե, մի վախնակ, ես եմ, քաչ եղեք, հոնեմ, կովերնիդ եմ, խոսկ դվերեմ, չեզի բիդի չիցիք եմ, գանչեցեք իրեն, ասեք դեր, կեզի բետ կունիմ, գտեսնես աս վիճակս ես բիդի մերնիմ, մար դես ալ գսկանք երբեմ են, այո գսկանք, և գրնամ ընդունիլ, որ ասկացի այդպես, ու այգի խորեցա, որ ավելի լավ է, որ իս մերնիմ,
քանի այս բաները դեսնեմ, բայց այսօր դերը լման ինձի փամը դվերը ցերկիս մեջ նոր փամը, որ զարմանալի օրեն 2020-ին այս Facebook-ով կամ YouTube-ով կամ Zoom-ով կամ դերեր, որ ինձի գղրգե, որ դերը առանց վալիզներու եւ գերթամ որ ուրախությունով հիմա ձեր բոլորին դուներում մեջ մի այս սուրճը չեմ գնալ խմել, որ ցեզի այդ բիդյուզեի, որ նստիմ եւ սուրճ խմեմ, բայց դեր ասոր մեջ են մեզի բիդանցնեք, քանի որ դերն է մեր հովիվը, բանի մգարոդություն բիդի չունենանք, եպ որ իրեն գվստահինք, եւ հանճար չուրերուն կոմ մեզ բիդի պերե, առաջնոտ է ինքը մեզ բիդի պերե, դեղեր որ չենք գիդեր, բայց ինքը եպ որ իրեն հետ կկալենք, հանճար չուրերուն կոմ մեզ բիդի նորոք է, դերը օրդնեցես այսօր.